Պարոն Աճեմյան վերջապես այսօր ավելի կտրուկ հնդիմությունը հայտարություններ արեց, հա, մասնավորապես հայրենի կուսակցությունը սկսեց անժամկետ հանրահավաք։ Այս անգամ ինչ կարող ենք ակնկալել եւ ինչ կասեք այս մասին, որտեղ մարդկանց ամենաշատը հետաքրում է այս հարցը, հա, այս անգամ մի բան կլինի թե ոչ։ Անգլիան ասած իսկական իմ սրդով է, ես ոչ հայրենի կուսակցության եմ պատկանում, ոչ մի կուսակցության չեմ պատկանում, իմ համար կարևորը ով գայծը գվարե եւ գրակը կպրնգեցնե ժողովրդային շարժումը գլուխ կանցնի եւ կղեկավարե, ոնց որ տեսնում ենք Վանեսյան շատ լավ է ղեկավարում է, ամեն ինչ ճիշտ է անում եւ սրդովս էլ որ երբ հայտարարվեց որ միջև առավոտ մնալու ենք, հոգնել ենք այդ միտինգներից, որ գալիս ենք տուն ենք գնում, միջև առավոտ մնում ենք, ակնկալում ենք բոլոր գիտակից հայերին, հայրենասեր հայերին, առանց կուսակցական խտրության, առանց չգիտեմ ինչի խտրության, ով հայրենիքով մտահոգված է, ով հայրենիքը փրկել ա ուզում, խոսքից գործի անցնել ա ուզում, իսկական շարժումը ուզում, այդ իսկական շարժումը այսօր սկսվեց այստեղ գեսորես ժամի երկուսից։ Եվ գոչ եմ անում բոլոր իմ ընկերներին, բոլոր իմ մարդական ընկերներին, բոլորին, բոլորին, որ ներկա գտնվեն։ Եթե այսօր ուշոտ էլ գարան, թող կան, եթե չեն գարը վաղը առավոտ շուտ գանուխ այստեղ ընեն։ Ժողովրդային շարժումը սկսած է, ժողովրդային իսկական ուժեղ շարժում պետք է բոլորիդ մասնակցությամբ։ Բոլորը դասում եք, միջև երբ, միջև երբ, դա ժամանակը եկել է, խոսքից գործի անցնելու ժամն է։ Պարոն Աճեմյան, ինչպես եք դուք տեսնում, հա, պետք է դիմադիրները բոլորը միանան, թե ամեն մեկը իր առանձին գործողություններով փորձի, այսպես ասած, կայծը բռնկել։ Ես չգիտեմ ով ինչպես, բայց այստեղ պիտի վաղվանից այստեղ հազարավոր, տասնյակ հազարավոր մարդիկ պետք է հավաքվեն, իսկ ղեկավար մեր հարկելի ղեկավարները ընդդիմության բոլորը իրար գճանաչեն, բոլորը իրար հետ լեզու գրնան գտնել, երբ ժողովուրդը այստեղ հավաքվի, ոչ մի խնդիր էլ չկա դրա մեջ, ամ խնդիրների խնդիրը Նիկոլի հերացումն է ու վերջ, որովհետև ուրիշ ձև չկա մեր հայրենիքը նորից բրգելու, նորից պետք է սկսենք ամեն ինչ, ինչպես ինքը Նիկոլը դարավ ամեն ինչ զերոյ գրեդի, մենք զերոյից նորից հայրենիք պիտի գերդենք մեր ոտնագողված արժանապատվությունը, ետ պետք է վերականգնենք ու վերջ։ Մենք տեսանք, որ ոստիկանությունը փորձում է սրել իրավիճակ, անգամ վրաններն էին գողացել, ինչ կասեք այս մասին և արդյոք… Նորմալ է ոստիկանությունն էլ իր գործն է անում, բայց վաղը այստեղ տասնյակ հազարավոր որելն են կուկուրի ցակ կտարնան ոստիկաններն էլ բոլորն էլ իրանց հետ միասին։ Էդի բարապան է, մի քիչ էդի երկրորդական է ոստիկանության հարազը, ոստիկանությունը միանգամից ժողովրդի կողմն էլ կանցնի, կասկած չունեմ։ Եվ պարոն Աճեմյան, նաև սահմանում են, հա, ասում որոշակի լարվածություն կա դիրքային եւ այլն, ինչ կասեք այս մասին եւ արդյոք այստեղ իրավիճակով պայմանված, դե ասում են, որ ինչ-որ դիրքային փոփոխություններ են տեղի ունենում այնուհանդերձ։ Ով ճշմարտությունը գիտե, ով ճշգրիտ իրականությունը գիտե, ով է ճշգրիտ ինֆորմացիա փոխանցում, լսում ենք, շատ բաներ ենք լսում, այնքան բաներ ենք լսում, չգիտենք, ամեն ինչին արդեն սովորել ենք, սովորեցինք թիրք դալ, թիրք հանցնել, քյուղ հանցնել, լսել եմ զորանոցներն են զախուհանել, հոտելներ են ուզում սարկվի, մեր բանակի, Հայաստանի բանակի զորանոցներ ուզում են ձախել։ Դե Նիկոլ Փաշինյանը ըստեյության բառացի ասաց, որ այսպես ասած հանձնելու քաղաքականությունը շարունակելու է։ Եթե ուրեմն մարդը ասում է, ես Հայաստանի մայրիկը լացացնելու եմ, իսկ մեր ժողովուրդը պիտի հանդուրժի, պիտի թողի Նիկոլը անի էդի, բա հերիք եղավ, եկեք էստեղ, ինչ է գանում, որորն եք սպասում, սկսելա, միջև ոտքի չելեք, չիլնելու, ես Քրիստոսի հարության օրով մեր ասկը պետք է հարության գնա, պետք է հարություն արնենք, 4 տարի է մեռած ենք, Հիսուս երեկորից հարություն արավ, մենք 4 տարի եք մեռած մնացել ենք, թաղված չենք։ Շնորհակալ եմ։